Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի այլ թե Պլյուս հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատավորի Թեկնածու Արա Ղազարյանը փետրվարի 26-ին կայանալիք մրցույթին պատրաստվելու անհրաժեշտություն չի տեսնում։ Որևէ բան չկա, որ ես պետք է գնամ կարդամ, որ հանձնաժողովի հարցերին պատասխանեմ։ Օրվա մեջ չկա որևէ ժամ, որը ես չնվիրեմ կոնվենցիան, դա իմ աշխատանքն է։ ԵՏՄ-ին անդամակցությունն առայժմ չի արդարացնում արտահանողների հույսերը, խնդիրներ ունեն նաև ներմուծողները, ասել է Հայաստանի արտահանողների միության նախագահ Ռաֆի Մղչյանը։ Կարող եմ մատնանշել որոշ ընկերներ, որոնք ալիվի ծորենի ներդրմամբ են զբաղվում և ունեն հսկայական մեծ վնասներ, որովհետև իրենց ասելով ռուսական ալյուր է ներխուժել մեր Հայաստանի Հանրապետություն, որը մոտավորապես 30,000 դրամով տոննայի մեջ ավելի էժան է։ Մինչև ապրիլ հրապարակելու ենք ցեղասպանության վերաբերյալ տասնյակ գրքեր ու փաստաթղթեր անգլերեն և թուրքերեն լեզուներով, հայտնել է Հայաստանի ազգային արխիվի տնօրեն Ամադունի Վիրաբյանը։ 2012 թվականին մենք 3 հատորով հրապարակեցինք հայոց ցեղասպանություն Օսմանյան Թուրքիայում, այս տարի հայերեն հրատարակենք դրա 4-5-րդ հատորները։ Հայաստանի Փաստաբանների Պալատի և Գիտությունների Ակադեմիայի Փորձաքննության Ազգային Բյուրո ՊԱՕԿ-ի միջև ստորագրվել է հուշագիր։ Ըստ Փաստաբանների Պալատի նախագահ Արա Զոհրաբյանի, հուշագիրը հնարավորություն կտա փաստաբաններին արտադատարանական կարգով դիմել բյուրոին, որոշակի ապացուցներ ձեռք բերելու առումով հնարավորություն ունենան ուղղակի դիմել Ազգային Բյուրոին, փորձաքննությունները և ըստ դրա ստանան իրենց այդ համապատասխան ապացուցական նշանակությունով փաստաթղթերը։ Միջազգային մի հետազոտության արդյունքներով Հայաստանը գլխավորում է ամենաանառողջ ծնվող երկրների ցանկը։ Իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի խոսքով խնդիրն այն է, որ չունենք տարբերակված սնունդ։ Չգիտենք, որն է լավը, որը ոչ։ Ներողություն, մենք եկել հասնենք այնպիսի վիճակի, որ հիմա Մոզամբիկում կարան ասեն դառել ենք Հայաստան։ Հիմնադիր խորհրդարանի նախագահ Գարեգին Չուկազյանի խոսքով 2013-ի սեպտեմբերի 3-ից հետո, երբ Սերժ Սարգսյանը հայտարարեց ԵՏՄ անդամակցության լուրը, Հայաստանում իրավիճակի կտրուկ փոփոխություն տեղի ունեցավ։ Չնայած հայտարարում էին, որ միանում են Արցախի անվտանգության նկատառումներով, բայց մենք տեսանք, որ դրանից վտանգներն ավելի մեծացան, ասել է Գարեգին Չուկազյանը։ Անդրադառնալով հայ-թուրքական արձանագրություններին, քաղաքագետ Արա Պապյանը նշել է, փաստաթղթերը հետ են կանչվել, նշանակում է, դրանք մնում են։ Արձանագրությունները դեռ ուժի մեջ չեն մտել, քանի որ մտնում են վավերացումից հետո։ Ցանկացած պահի դա կարող է կատարվել, անկախ նրանից, խորհրդարանում են թե ոչ։ Մեր պաշտոնական դիրքորոշումը եղել է, որ Թուրքիան վավերացնելուց հետո մենք էլ կվավերացնենք, հիշեցրել է Արա Պապյանը։ Ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին և քնչական ծառայության ղեկավար Աղվան Հովսեփյանին անվանել է ռուսաստանյան դատախազության արտահաստիկային աշխատակիցներ։ Այսօր հայտնի է դարձել նաև, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության արտահերթ համագումարը տեղի կունենա մարտի 5-ին։ Օրվա լրահոսը։ Շահութահարկի մասին օրենքում լրացումներ ու փոփոխություններ կատարելու մասին հարցը չպետք է ընդունվի 48 ժամում, այն մանրակրկիտ քննարկման կարիք ունի։ Այսօր խորհրդարանում մտահոգություն հայտնեցին Հայազգային կոնգրեսը, դաշնակցությունն ու օրինաց երկիրը։ Եթե դալիճում բոլոր քաղաքական ուժերը ասում են, թե ՊՇՊ-ը վնասում է եւ չկա այն անհրաժեշտությունը, որ հենց այսօր այդ որոշումը պետք է կայացնենք, ինչու համար չեք կայացնում այդ որոշումը։ ՕԵԿ պատգամավորը ընդգծում է իրենք հարցի բովանդակային մասը չեն քննարկում, պարզապես ժամանակ են պահանջում։ Մենք ասում ենք, որ լրջագույն մտավախություն կա, որ սա տանելու է արտահանման մենաշնորհայնացման, որ սա բացասական է ազդելու ոչ միայն մանր և միջին, այլև խոշոր բիզնեսի համար։ ՇՊԹՓ-ի հետ կապված մտավախություններն անհիմն են, պատգամավորներին հանգստացրեց Ազգային ժողովի փոխնախագահը, հարցը 1 ամսից ավել է խորհրդարանում է, մանրակրկիտ քննարկվել է, իսկ այսօր հարցը հրատապ քվեարկելու կարիք ունի, որպեսզի գյուղմթերքը հասցնեն արտահանել։ Մեր հաջորդ նիստը, խորհրդարանի ագումար նիստը, լինելու է մարտի վերջին։ Դա նշանակում է, որ այս օրինագիծը լավագույն դեպքում կարող է մտնել կիրառման ոչ շուտ քան մայիս-հունիս ամիսը։ Դա այն շրջանը, երբ որ արդեն գյուղատնտեսական ուրեմն ապրանքների արտահանման սեզոնի ուղիղ կեսը անցած է լինելու։ Հերմինե Նաղդալյանի տնտեսական դիտարկումները կասկածի տակ դրեց Հրանտ Բագրատյանը։ Ասում ենք, մեկին կտանք 100 միլիոն դոլարի արտահանման, մի ուրիշտեղ 300 միլիոն կպակասի այդ պատճառով։ Սա ենք ասում ընդամենը, դուք էլ ասում եք, չէ, տնտեսագիտության պրոֆեսորը դուք եք։
չնայած ՀԿ-ը օեկն ու ժառանգությունը չմասնակցեցին քվեարկությանը, իսկ դաշնակցությունը դեմ քվեարկեց խորհրդարանի մեծամասնությունը, առաջին ընթերցմամբ ընդունեց օրինագիծը 48 ժամյա ռեժիմով քննարկելու որոշումը։ Ընթացիկ տարին կարող է կարևոր դառնալ Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների օրակարգում։ Ռիգայում մայիսին կայանալիք արևելյան գործընկերության գագաթաժողովում կհստակեցվեն համագործակցության շրջանակներն ու հնարավոր ապագան։ Առայժմ ընթանում են քննարկումները։ Եվրամիության հետ մեր քննարկումները ընթանում են բնականոն, ըստ սահմանված ժամանակացույցի տեղի ունեցած գործընթացներ, մտքերի փոխանակում և այս պահին չեմ կարող այլ բան ավելացնել, քան նշել, որ դրանք շատ համանուն չեն մեր ձերբերված, նախկին ձերբերված պայմանավորվածությունների ժամանակացույցի հետ։ Համագործակցության օրակարգը չի կարող հաշվի չառնել Հայաստանի ԵՏՄ-ին անդամակցության փաստը։ Ընդգրկելու է բոլոր այն ոլորտները, որոնք որ համահունջ են Հայաստանի ստանձնած ինտեգրացիոն տնտեսական քաղաքականություններին և չեն առաջացնում իրավական և քաղաքական հակասություններ։ Փորձագետների գնահատմամբ Եվրասիական տնտեսական միության անդամակցությամբ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները մեծապես տուժել են։ Այլ իրավիճակ կլիներ, եթե ստորագրվեր Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիրը։ Կա նաև այլ խնդիր։ Նոր տիպի բանակցություններ Հայաստանի հետ սկսելու համար Եվրոպական հանձնաժողովը որպես կոնկրետ բանակցող, պրակտիկ բանակցող կողմ պիտի համաձայնությունը ստանա բոլոր անդամ երկրների կողմից, իսկ դա բավականին երկարատև պրոցես կարող է և դժվար պրոցես կարող է դառնալ հաշվի առնելով այսօրվա բարդ իրավիճակը։ Ի դեպ, դեռևս պարզ չէ, արդյոք Եվրամիությունը կստորագրի նոր փաստաթուղթ Հայաստանի հետ համագործակցության վերաբերյալ։ Գյումրեցի Լուսինե Ավետիսյանը հունվարի 12-ին կորցրել է ծնողներին, քրոջը, եղբոր ընտանիքին։ Ավետիսյան ընտանիքի իրավահաջորդը ամեն օր սպասում է տեղեկատվության։ Ես ամեն օր պարկել քնելուց մտածում եմ, որ հինցին ինձ կզանգեն ու ինչ-որ բան կասեն, ոչ մեկ չի զանգում։ Գյումրու սպանդից 45 օր է անցել, բազմաթիվ պատասխաններ դեռևս չկան։ Իրավահաջորդները շեշտում են, իրենց համար խիստ կասկածելի է նաև դեպքի օրը ռուսին ծառայող Պերմյակովի մենակ լինելու հանգամանքը։ Մենք մենակ տեղյակ են, որ երեք հատ հեռախոս անհայտացել, դիտի որը պարկանել է տանտիրոջը, մեկը Հասմիկ Ավետիսյանին, ես ճանաչել եմ այդ հեռախոսը, մեկը Արմեն Ավետիսյանին, որը տվել է, նվիրել է իր կնոջը, իսկ այն մյուս հեռախոսը ես չգիտեմ ու նա պարկանել։ Ավետիսյանների ընտանիքի իրավահաջորդների ներկայացուցիչ Երեմ Սարգսյանը բազմաթիվ միջնորդություններ է ներկայացրել նախաքննական մարմնին մի շարք հանգամանքներ պարզելու համար, մասնավորապես սահմանահատման հետ կապված միջնորդության քննարկումը հետաձգվել է։ Պատճառաբանությունը կայացրել հենց հետևյալում, որ սպանության այդ գործով անհրաժեշտ բոլոր քնչական դատավարական գործողությունները կատարվում են, և եթե հիմքեր լինեն քրեական գործ հարուցելու, քրեական հետապնդում հարուցելու կամ հետապնդում չիրականացնելու առումով, ապա համապատասխան որոշում կայացվի։ Ավետիսյան ընտանիքի իրավահաջորդները կքննարկեն իրենց հետագա անելիքները։ Մասնավորապես պարզ կլինի, կդիմեն գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանին, Պերմյակովին հայկական կողմին հանձնելու գործընթացի հետ կապված, թե ոչ։ Գոհար Մանուշակյանին մի քանի օր առաջ քաղաքային իշխանությունները հիշեցրել են 5 տարի առաջ ընդունված որոշման մասին։ Ըստ այդմ նա պարտավոր է իր տանը պահվող յուրաքանչյուր ընտանի կենդանու համար տարեկան վճարել 5000 դրամ։ Ինչի հենց 5000 դրամ, ով է այդ գումարը որոշել, ուր է գնալու այդ գումարը, ինչի համար է գնալու։ Ցանցագրեր ստացած կենդանասերներն այսօր հավաքվել էին Երևանի քաղաքապետարանի դիմաց։ Պետությունը ինքը պետք է աջակցի կենդանասերներին, կենդանու ծախսերը հոգալով որոշակի գոնե բեռը թեթևացնելու համար։ Կենդանիների պահ մենք սերիլիզացնում ենք, մեր միջոցներով կերակրում ենք, տերենք փնտրում։ Ինչի համար վճարեմ, կարող ես հիմա այդ 5000-ը վճարեմ, մի ամիս հետո ուրիշ օր ենք իրանք հավանանեն, կիրառեն ու ավելի մեծ գումարներ։ Կենդանասերներին այսօր նաև հետաքրքրում էր, ինչու է թափառող շների վնասազերծման և ստերիլիզացման մրցույթում կրկին հաղթել Unigraf X-ը։ Վերջինս հայտարարել էր, թե չի մասնակցելու։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը պատասխան ուներ. Ալֆրեդ Թունանյանին առավել զայրացրեց 5000 դրամ հարկի հետ կապված բողոքը։ Կենդանասերները հայտարարում են, թե ամեն ինչ անելու են որոշումը չեղյալ հայտարարելու համար։
Ես կպատասխանեի, որ Ուլիսեսնեի թարգմանում, եթե բախտս բերեր ու հարցնեիք, թե ինչով էր պարոն Մկրտչյանը զբաղված մեծ թալանի տարիներին։ Այդ հարցը միգուցե եւ չհնչեց փոխարենը Դուբլինում, Ջեյմս Ջոյսի թանգարանում Սամվել Մկրտչյանի Ուլիսեսի հայերեն թարգմանությունը իր ուրույն տեղը ունի այդ գրքի եզակի թարգմանությունների շարքում։ Թարգմանիչ գրող հրապարակախոս Սամվել Մկրտչյանի հիշատակը հավերժացնող հուշատախտակը այսօր նրաձննդյան օրը տեղադրվեց ԳԱԻ Պողոտայի 27 հասցեում, որտեղ Սամվել Մկրտչյան անհատը ապրեց ու կյանքից անժամանակ հեռացավ։ Ես չգիտեմ այսօր ինչ օր է ինձ համար, ասեմ տխուր, ասեմ ուրախ, եւ այդ արձունքները կա եւ են։ Նրա համար թարգմանությունը ստեղծագործական գործընթաց էր, ու ինչպես ինքն էր ասում, արտահրավերի պես մի բան, որը պետք է հաղթահարել։ Հաջողված գործն է արել ստեղծելու թարգմանական դպրոց, թարգմանության առումով հերթական անգամ համայացած Հայաստանում։ Մենք պարզապես տեղյակ չենք մեր լեզվի պոտենցիալից, ասում էր նա։ Հայերենը փաստորեն այն լեզուն է, որ հնարավորություն է տալիս թարգմանելու Ջոյսի անգլերենը։ Անգլացիները, ամերիկացիները շշմում էին, որ ինչպես է հնարավոր անգլերեն իմանալ իր բոլոր սլենգերով։ Գրքի գինը չի կարևոր, գրքի արժեքն է կարևոր, ասում էր Սամվել Մկրտչյանը, և գիրքը պետք է գնել, այլ ոչ թե նվիրել։ Արտգրականություն հանդեսի գլխավոր խմբագիրը համարում էր, որ մտավորականը պետք է միշտ ընդդիմադիր լինի։ Երկրորդ այդպիսի մարդ, այդքան անկաշար, այդքան բաց նյարդերով, այդքան մարդ, որը արեց այն, ինչ որ թերադրեց միայն իր խիղճը, որը երբեք ոչ մի պայմանականությունների, ոչ մի պարտադրանքի, ոչ մի անգամ նաև շատ դեպքերում անհրաժեշտ պարտավորության զոհ չգնաց։ Մեր ազատներին ու անազատներին սեր էր պետք, և Բիթլզը բերեց այդ սերը, ասում էր նա։ Սամվելը իր անգլերենի փայլուն իմացությամբ պարտական է Բիթլզին։ Երբ որ առաջին անգամ ասեց 6-րդ դասարանում լսեցի Beatles, դա ինձ ոգեշնչեց սովորել անգլերեն։ Երևանում ամենաբիթլական վայրերից մեկն էր նրա բնակարանը, գիթառ էր նվագում ու հին ընկերներով հաճախ հավաքվում էին վերապրելու անցյալի հնչյունները։ Կա արդյոք Հայաստանում պետական կառավարման ճգնաժամ, նայած ինչ եք դրա տակ հասկանում, եթե խոսքը նրա մասին է, որ վերադաս պաշտոնյաները ստորադասերին տալիս են ինչ-որ հրահանգներ և դրանք կատարվում են, ապա ճգնաժամ կարծես թե չկա։ Եթե դրա տակ հասկանում են քաղաքական ինստիտուտների ոչ բալանսավորված լինելը և հասարակության մեջհակասությունները, ապա ճգնաժամի այդ հատկանիշները առկա են։ Ինչպես են խնդիրը հասկանում քաղաքական ուժերը, օրվա գլխավոր թեման։ Կառավարման ճգնաժամի մասին հայտարարության նախագիծը 16 կողմ 67 դեմ 6 ձեռնպաձայների հարաբերակցությամբ չընդունվեց։ Այն հեղինակել են Նաիրա Զորաբյանը և Լևոն Զորաբյանը։ Պարոն Զորաբյանը փորձեց գնահատական հնչեցնել։ Կառավարման տարկի վերաբերյալ հանգամանքը համարժեք։ Պարոն Զորաբյանը իր միտքը շարունակեց արդեն դալիճից դուրս։ Մենք գործ ունենք խորը ճգնաժամի հետ, նաև իշխող ռեժիմի պարագլուխների գլուխներում։ Հայազգային կոնգրեսը եկել է եզրակացության, եթե այս իշխանությունները շարունակեն պաշտոնավարել Հայաստանը շատարակ կհամալրի տապալված պետությունների շարքը։ Որպես լուծում նախագծով առաջարկվում էր անցկացնել անհետաձգելի քաղաքական կոնսուլտացիաներ։ Հայազգային կոնգրեսի համար թիվ 1 լուծումը ահակամենաշնորհացումն է։ Մի քանի հոգի ունեն ապօրինի արտոնություններ եւ հարկային եւ մաքսային եւ մենաշնորային, նրանք կարողանում են ըստ էության ոչնչացնել ազնիվ մրցակցությունը Հայաստանում։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը վստահ է, երկրում դասական իմաստով կառավարման ճգնաժամ չկա։ Կառավարման ճգնաժամ լինում է այժմ, երբ որ միջամասնությունը չի կարողանում աշխատել։ Կառավարման ճգնաժամ լինում է այժմ, երբ որ կառավարությունը չի կարողանում կառավարության նիստերին որոշումներ ընդունել, երբ որ ամբողջ երկրում լինում է անհնազանդություն։ Կառավարությունը կարողանում է որոշումներ ընդունել, պետական մեքենան կարծես թե աշխատում է, բայց պետական մեքենան չի աշխատում հանրության համար, նա առևանգված է մի քանի ավազակների կողմից։ Հայազգային կոնգրեսի նախագծին ձեռնպահ քվեարկած հայ հեղափոխական դաշնակցությունը իր համոզմանն է մնում, երկրում կա ճգնաժամ, սակայն այն համակարգային բնույթ է կրում։ Հետևաբար ելքերն պետք է լինեն համակարգային փոփոխություններ, սահմանադրական փոփոխությունները, զուգահեռաբար երկրում վիճակը փոխելու եւ հասարակությունում վստահության վերականգնման ուղղությամբ կոնկրետ գործողություններ, սկսած 12 կետերից, ավարտված ընտրական համակարգերի փոփոխությունները։ Նախագծին կողմ քվեարկած օրինազ երկուսակցությունը կառավարման ճգնաժամը տեսնում է հատկապես սոցիալական ոլորտում, աղքատները ավելի են աղքատանում։ Գյումրի քաղաքում
հայրուրավոր ծերեր եւ երեխաներ շաբաթվա որոշ օրերին սոված են քնում։ Իսկ հայտարարության նախագծում ասվում է, որ կոռուպցիան եւ մենաշնորները շարունակում են մնալ Հայաստանի տնտեսության եւ կառավարման համակարգի ամենամեծ չարիքը։ Սաստկանում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջազգային մեկուսացումը, իսկ Հայաստանի կառավարությունը անկարող է ընդառաջ գնալ հանրությանը եւ բավարարել անգամ ժողովրդի նվազագույն պահանջները։ Կառավարման ճգնաժամի վերաբերյալ խորհրդարանում նախաձեռնած քննարկումները ամեն ինչի մասին էին, բացի կառավարման ճգնաժամից, սկսած ԵԽԽՎ-ում զեկույցի հակահայկական վերնագրից, շարունակած կեղծ և անկեղծ ընդդիմության թեմաներով և ավարտած որոշ պատգամավորների օբյեկտներում աշխատող մարմնավաճառներով։ Պարզ է, ազգային ժողովը քաղաքական մարմին է և ակադեմիական քննարկում այնտեղ չի ստացվի։ Ճգնաժամի դրսևորումը, կարծում եմ, այն է, որ այդ ամենը հասարակության առանձնապես չի հետաքրում։ Քննարկումները դուրս չեն գալիս լրագրողական և քաղաքական շրջանակներից։ Տարբեր թիմերի երկրպագուները ուրախանում են, որ իրենց թիմակիցը սուր խոսքերով լավ խոցել է հակառակորդ թիմի ներկայացին։ Դրանից կառավարման ճգնաժամը ոչ վերացավ, ոչ էլ նույնիսկ ախտորոշվեց։ Խնդիրն այն է, որ Հայաստանում պետական կառավարումը ինձ թվում է չի կարող իրականացվել այնպես, ինչպես որ դա արվում է Միջին Ասիայում, Ադրբեջանում կամ նույնիսկ Ռուսաստանում։ Մեր մոդելը հավանաբար պետք է հնարավորինս մոտ լինի դասական եվրոպական մոդելին, իշխանական թևերի բաժանմամբ և պետական ինստիտուտների թափանցիկ աշխատանքով։ Ահա այդ դեպքում կառավարման ճգնաժամ չի լինի։ Ամեկ լուսի զրուցակիցն է կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյանը։ Պարոն Մեսրոբյան, որոնք են դասական ձևակերպմամբ կառավարման ճգնաժամի առանձնահատկությունները։ Կա երկու մոտեցում։ Եվրոպական մոտեցում, դա հին Հունաստանից է գալիս, որը ճգնաժամը նշանակում է ծանր փուլ, երբ թույլերը հեռանում են, ուժեղները ասպարեզ են գալիս, երբ հին մեթոդները չեն աշխատում, նորերն են աշխատում։ Եվ կա արևելյան, օրինակ Չինաստանում ճգնաժամը անունը հետևյալն է՝ բարենպաստ հնարավորություն։ Մենք փաստորեն 91 թվականից բարենպաստ հնարավորության մեջ ենք և շարունակում ենք ճգնաժամում լինել, և ճգնաժամը մոտեցման խնդիր է։ Միշտ պետք է ուրախանալ, որ կա ճգնաժամ, բայց մենակ այն դեպքում, եթե պատրաստես այնտեղից դուրս գալ, եթե ձևերը չգիտես ոնց դուրս գալ, ճգնաժամը վատ բան է։ Ինչն է ձեզ ստիպում պնդել, որ 91 թվականից առ այսօր մենք գտնում ենք ճգնաժամի մեջ։ Որովհետև 88 թվականին, երբ սկսվեց Արցախյան շարժումը, նպատակ չկար կառուցել հզոր մրցունակ պետություն։ Նպատակ կար լուծել Արցախի հարցը, ինչ նպատակ դրեցինք, դա էլ լուծեցինք, իսկ քանի որ պետությունը արտահերտ եկավ, մեր ձեռը մենք չկարողացանք ուղղակի պատրաստվել և մինչև հիմա չենք հասկանում, որ պետություն կառուցելը դա պատրաստման, ինչու՞ չէ, տանջանքի հարց է, այլ ոչ թե ինչ ստացել ենք, եկեք օգտագործենք քաշ տալով, յոլա գնալով պետություն պահենք, նման ձևով չեն պահում պետություն։ 24 տարվա ճգնաժամը կարող է լուծվել։ Այո, պետք է պարտադիր բոլոր այն հանգուցային խաղացողները և ընդհանրապես այսպես կոչված կառավարման վերնախավը ամբողջությամբ գրեթե 95%-ով պետք է ուղղակի կող քաշվի։ Բայց դա էլ չի լինի, որտև մեզանում պահանջար չկա գրագետների և պրոֆեսիոնալների։ Մենք չենք գնահատում գրագետների, չենք գնահատում կրթվածների։ Մենք ամեն մեկս մեր անգրագետ սեփական կարծիքն ենք բրդում։ Եթե մարդը պրոֆեսիոնալ բան է ասում, ասում են՝ «դու ով ես, ինչ ես անում»։ Նման պայմաններում մենք շարունակելու ենք մնալ այս վիճակում։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցն էր կառավարման փորձագետ Հարություն Մեսրոբյանը։ Մշակութի նախարությունը դեռևս անցյալ տարվանից Կոտայքի մարզի պատմական հուշարձանների պահպանության ծառայությունից պահանջել է մինչև այս տարեվերջ նորոգել և կարգի բերել երկրորդ աշխարհամարտին նվիրված հուշարձանները։ Մարզում տեղակայված 7 զորամասերի նորակոչիկների երթման արարողությունները այդ հուշակոթողների մոտ անցկացնելու համար։ Նախարարության պահանջն այս տարի ամբողջությամբ հնարավոր չէ իրագործել։ Այն հուշարձանները, որոնք ունեն պրոբլեմներ, դրանք պետք է լուծվեն մինչև 71-ի տոնակատարությունները։ Կատ վերամշակող ձեռնարկությունների մեքենաները Ալավերդու տարածաշրջանի Աթան գյուղ չեն հասնելու։ Գյուղը մայրուղուց հեռու է 30 կիլոմետր։ Աթանի բնակիչները կատը մշակում են սեփական ուժերով տնային պայմաններում։ Նրանք լսել են, որ հարևան գյուղերից մեկում կատի վերամշակման արտադրամաս է կառուցվելու։ Լուրը ոգևորել է գյուղացիներին։ Անիզոր ասենք մի հատ
կաթան վերամշակման կետ արտադրամ հաստնեն, որ շողորդ իրանց կաթը տանի, հանցնի ասենք ես մեր գյուղերը մել տրանսպորտ տրամադրեն, որ հավաքի տանի, թե գնում ասենք այդ խոսակցությունը, տենանք ոնց կլելի։ Ազգային ժողովի մեր պատգամավորները շատ են հարգում իրար, բայց այդ հարգանքը յուրահատուկ արտահայտություններ ունի։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Տիկին նախ դերն, ես ձեզ շատ եմ հարգում, բայց ձեր ասածը հարգում է, հակասում է տնտեսագիտությանը, փոխենք կամ ձեզ, կամ տնտեսագիտությունը, երկու ելք կա այդտեղ, ուրիշ ելք չկա։ Ձեզ շուրա, ես կասեմ իբրև հարազատի, ես շատ եմ հարգում Բենդերին, շատ, բայց էշ է, էշ, էլ ինչ ասեմ, էշ, մի ողորմելի չնչին էշ,